Հաղորդություն քեզ Քրիստոսին անկեղծ սիրող իմ բարեկամ։ Այսօր ունեմ խոսք քեզ համար եւ միասին խոսքը մենք կանվանենք հետեւյալ կերպ։ Հացի պատարակը բացատրական անվանում։ Տեսնում ես ինչ դժվարությամբ է պատրաստվում հացը։ Մի յուրօրինակ խոսք այսօր քեզ համար։ Եվ ուզում եմ այս ամենը մենք նկարագրենք Քրիստոսի բերած առակներից մեկով, որը գրված է Ղուկաս ավետարանի 14-րդ գլխում։ Հիմնական միտքը, որ ուզում եմ միասին վերցնենք, 33-րդ խոսքն է։ 14 գլուխ Ղուկաս ավետարան 33-րդ խոսք։ Ուրեմն մենք նկատում ենք, որ Քրիստոսը սովորեցնում է երկնքի արքայության վերաբերյալ, Աստծո թագավորության վերաբերյալ, որ Աստված պետք է թագավորի եւ Աստծո թագավորությունը հիմնականում մերժված էր։ Մի զարմանալի բան, Արարիչը ընտրել էր մարդ եւ այդ մարդու անունն էր Աբրահամ։ Եվ Աբրահամը պետք է իր բարեպաշտությունը, իր աստվածապաշտությունը տարածեր իր տան մեջ, իր հետնորդների մեջ, քանի որ հենց այդպես էլ գրված է։ Երբ որ մենք նայում ենք Ծննդոց գրքին 18-րդ գլխում, մենք կարդում ենք, որ Աստված Աբրահամին ասեց. «Թաքցնեմ արդյոք քեզանից, ինչ եմ ուզում անեմ»։ «Հիրավ, ես ընտրել եմ քեզ, որպեսզի դու քո սերունդին քեզանից հետո եկող պատվիրես, որ քայլեն իմ պատվիրանքներով»։ Տեսեք, Աստու ամբողջ նպատակը հետևյալն էր, որ Աբրահամը պիտի պատվիրեր իր սերունդին իրանից հետո եկող Աստու պատվիրաններով քայլերում։ Միակ բանը սա է, տեսեք ինչ նա քրքիլա։ Եվ հետո սկսեց գաղտնիքները բացել Աբրահամին։ Հիմա Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը Հակոբին եւ Հակոբից 12 պատրիարքները ծնվեցին։ Եվ այսպես Իսրայելը բազմացավ։ Ինչ էր ուզում անի Աստված։ Աստված ուզում էր, որպեսզի այդ ժողովուրդը ապրի Աստված ղեկավարության կյանքով, ընթացքով։ Դա կոչվում է թեոկրատիա, այսինքն Աստված ղեկավարություն։ Այսօր երկիր մոլորակի խնդիրը կայանում է նրանում, ոչ թե որ ինքը էկոնոմիկա չունի, երկրի վրայի ամբողջ մթերքը բավարար է երկրի վրայի բնակչության մի քանի անգամ ավելի քանակին ապահովելու։ Աստված հավատարիմ է իր խոստմունքին։ Երբ որ Աստված մարդը ստեղծեց, ծննդոց գրքի առաջի գլխի մեջ Աստված նախորդ մտածեց, ինչ պիտի ուտի մարդը։ Այնպես որ մթերքի պակաս երկրի վրա գոյություն չունեցել ու չունենա, որովհետև դա կախված է ոչ թե մարդուց, այլ Աստծուց։ Եվ որ Աստված թույլ է տալի, որ որպեսզի մարդ երկրի վրա գա կամ մարդկային ռասայի քանակը շատանա, նա իր խոսքին հավատարիմ է այդ բոլոր մարդկանց համար, նա պատրաստել է բարիք, որ նրանք կարողանան գոյատևեն, հարատևեն, ապրեն, ծաղկեն, բազմանան, տարածվեն, որովհետև Աստծու համար առաջին պատվիրանը հետևյալն է. աճեցեք, ուշացեք ու երկիրը լեզուսեք։ Երկրորդ պատվիրանը սա է, եւ իշխեցեք։ Եվ նպատակն էր Աստծու, որպեսզի այդ Աստված ղեկավարության ընթացքը տարածվի, որ Աստված ղեկավարի, բայց քանի որ երկիրը մերժում է Աստծուն, ժողովուրդները մերժում են Աստծուն, ազգերը մերժում են Աստծուն, դրա պատճառով է այս կատաստրոֆիկ վիճակները երկրի վրա կա, եւ քանի գնում է ավելի է խորանում, ավելի կատաստրոֆիկ է դառնում այդ իրավիճակը։ Ամենաահավորը նաեւ, որ մարդը, հյումենոիդը, սկսում է ատել մարդուն, հյումենոիդին։ Մարդը ատում է մարդուն, նրանք մեկը մեկի ապրելու չեն ուզում։ Եվ Քրիստոսը դրեց ամենամեծ կրիտերիան. եթե սիրեք իրար, աշխարհը կիմանա, որ դուք իմ աշակերտներն եք։ Այսինքն երկրի վրա սեր կա միայն Քրիստոսի մոտ, միայն Աստծո մոտ, ուրիշտեղ սեր գոյություն չունի, չկա, ոչ ընտանիքի մեջ, ոչ հարևանության մեջ, ոչ ընկերության մեջ, որևիցե տեղ չկա, նման բարակա գոյություն չունի։
Հիմա Քրիստոսը երբ որ ինքը սկսեց իր ծառայությունը, միակ բանը, միակ քարոզը, միակ ավետարանը, որ ինքը ասում էր, ապաշխարեցեք, որովհետև կարող եք շարունակել երկնքի ակտիվությունը մոտ է։ Այո, Աստծո թակավորությունը մոտ է, երկնքի թակավորությունը մոտ է։ Դե երկինքը չի կարա թակավորի, երկինքը իրանից բան չի ներկայացնում, երկինքը ինքը հարարված է։ Դրա համար մենք հասկանում ենք, որ Աստծո թակավորությունը մոտ է։ Այդպես էլ գրում է ավետարանի իշխան։ Աստծո թակավորությունը մոտեցած է։ Ինչի է մոտեցած, կամ ո՞ւմ է մոտեցած, բոլորին։ Քրիստոսով Աստված տվեց հնարավորություն, որ բոլոր մարդիկ հասկանան, որ Աստված պետք է թակավորի իրանց կյանքում, եւ Քրիստոսը իր բոլոր առաքախոսությունները, իր բոլոր ուսմունքները, ինչ ինքը ասում էր, մի նպատակ ուներ, որ մարդկանց սովորացնի թեոկրատիայի, Աստված ղեկավարության։ Սրահիման վրա էլ մենք նկատում ենք, որ ինքը առաքներից մեկը ասեց, թե երկնքի թակավորությունը, Աստծո թակավորությունը նման է մի տանուտեր մարդու, հարուստ մարդու, որը որ ընտրիկ պատրաստեց, ընտրիկ։ Եվ ուղարկեց մարդկանց, ասեց եկեք հաց ուտենք իրար հետ։ Ոնց որ դուք միտեղ այդ խորոված դժասնեք ու ինձ ասեք արի հաց կեր, ես է ասեմ չէ, չեմ ուզում։ Լքն հիմարություն։ Մարդը վերկենա գնա, իրան ուզում են հյուրասիրեն։ Եվ ում մոտ որ ուղարկեց, բոլորը մերժեցին։ Բոլորը մերժեցին։ Ասում էր, եկեք հաց ուտենք, եկեք իրան հետ հաց ուտենք, մերժեցին։ Ես չէի հասկանում սա։ Ես երկար տարիներ սա չեմ հասկացել, ինչու մերժեցին։ Եթե ուրիշտեղ ուրիշ առակի մեջ գրված է, որ ես ամուսնացա, ես ներեմ առել գնում եմ փորձեմ, հող եմ առել գնում եմ նայեմ, այդ հասկանալի է, ինչ որտեղ մարդը զբաղված էր, դա հասկանալի է։ Բայց ստեղ ոչ ոք ոչինչ չասեց, ոչ մեկը ոչ մի բան չասեց, պարզապես մերժեցին, չեկան ու վերջ։ Եվ հանկարծ այդ խոսքից հետո Հիսուս Քրիստոսը անմիջապես այդ առակից հետո ասում այսպես. Եվ ես ասում եմ ձեզ, ով որ չատի իր հայրը, մայրը, քույրը, եղբայրը, կինը, զավակը, չի կարող իմ աշակերտը սլա, եւ ով որ իր խաչը չվեցնի իմ ետևից գա, չի կարող իմ աշակերտը սլա։ Ես մեկ շարունակում ենք մինչև 33-րդ խոսք։ Դրա համար Տեր Հիսուս Քրիստոսը ասում է. Ես ձեզ ասում եմ. Եսլի կտո մի ատրեշիցա ատ վսեվո, շտո իմեիտ, նի մոժտ բիզ մայի ուչինիքոն։ Եթե որևից է մեկը չուրանա, ինչ որ ինքը ունի, չի կարող իմ աշակերտս լինել։ Լնայք, ինչ է կատարվում։ Ուրեմն այդ մարդկանց, որոնց ինքը ուղարկել էր, բոլորը ազնվական մարդիկ էին։ Բոլորը բարձր մակարդակի հասարակության մեջ դիրք ունեցող անձնավորություններ էին։ Երբ որ ինքը տեսավ, որ սրանք չեկան, ասեց, գնացեք այն խաշբերուկները փողոցների եւ բերեք ստեղ։ Կույրերին, կաղերին, խեղաթամներին, գնացեք բերեք ստեղ։ Ուրիշտեղ էլ Քրիստոս առաքի մեջ պետք է ասի, դրա համար ասում եմ ձեզ, որ շնացողները ու ասենք այդ մյուս մաքսավորները պետք է առաջինը մտնեն Աստծո թակավորություն, իսկ Աստծո թակավորության որդիները պետք է դրսի խավարը գցվեն։ Ինչու՞։ Գնանք շնանանք, գնանք մաքսերով զբաղվենք, որ մենք մտնենք Աստծո թակավորություն, չէ, բայց ի՞նչ կա այստեղ։ Լավ, ինչու՞ նրանք հրաժարվեցին, ես չեմ հասկանում ինչի հրաժարվեցին։ Բերեք ստեղ կանենք, հետո մենք ես միտքը կշարունակենք, հիմա մենք անդրադառնանք մի հետաքրքիր թեմայի։ Այս թեման մենք շարունակենք ու նորից կգանք մեր այս մտքին։ Խլեպնեի պրինշենիե, հացի պատարակ։ Հացի պատարակի ժամանակ մենք տեսնում ենք, որ 6 տիպի պատարակ գոյություն ունես։ Դա Ղիֆտացից գրքի 2-րդ գլուխն է։ Սա կարևորագույն զոհաբերություն էր Աստծո առաջ։ Աստծո առաջ ոչ մի ոչ կարևոր բան չկա, ամենափոքր կետը անգամ կարևոր է։ Անգամ այն գրուչոքները,
որը սարքվում էր ոսկուց, որպեսզի կարողանա մի սավանը մեկի հետ միացնել ժողովրդի խորանի, անգամ այդ փոքր գրությունը անգամ շատ կարևոր էր. Եթե գոնե մեկը պակաս սիրներ, չէ լինի այնպես, ինչպես որ պետք է լինի, կատարելություն չէ լինի. Ասում մոտ փոքր բաներ գոյություն չունեն, բայց հացի պատարակը շատ կարևոր էր, եւ ամեն անգամ թե մաղարքի մարգարության մեջ թե ուշ մարգարիների մոտ մենք նկատում ենք, որ քահանան շատ կարևոր էր, որ ինքը դնում էր իր Աստծո առաջ առաջավորության հացը. Առաջավորության հացը, որը 12 հացեր էր, ամեն շաբաթօր այդ հացերը փոխվում էին, եւ որ մտնում էին ժողովրդի խորան, ապա աջ մասում, այսինքն աջ մասը մեզ մոտ գտնվում էր, եթե մենք նայում ենք ուղիղ դեպի արևմուտք, նշանակում է մեր աջ վերևի մասը ընկնում է մեզ մոտ հյուսիսային մասը, ապա հյուսիսային մասում մենք տեսնում ենք, որ ճիշտ ասեցի, հյուսիսային մասն է ընկնում, այո, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, չէ՞, այդպես, ուրեմն եթե մենք կանգնում ենք աջ մասով դեպի ժողովրդի խորանի մուտքը, ձախ մասով դեպի արևմուտք, ուրեմն մեր դեմը հյուսիսային մասն է, միանգամայն, ուրեմն հյուսիսային մասում գտնվում էր ոսկե սեղանը, հենց սեղան էր դա, ոչ թե զոհասեղան, հենց սեղան էր դա, սեղան, որի վրա 12 հացեր կար, եւ այդ հացերը հիշատակի համար էր, ի՞նչ հիշատակ, 12 ցեղերին հիշատակելու համար, այսինքն դա հաց էր, որը անընդհատ իր անուշահոտությամբ հիշեցնում էր Աստծուն այն մարդկանց մասին, որոնց մասին հասարակությունը մոռացել էր, քո մասին Աստված անում է ամեն բան, որպեսզի իրան ինչ որ բան հիշատակի, քո մասին, որ անպատճառ դու լինես Աստծո մտքի մեջ, հասարակությունը քեզ կմոռանա, քո հովիվը քեզ կմոռանա, քո ընտանիքը քեզ կմոռանա, քո ընկերները քեզ կմոռանան, բայց Աստված անում է ամեն բան, որպեսզի դու միշտ լինես իր մտքի մեջ. Միթե կինը իր որովայնի պտուղը կմոռանա, որպեսզի անորսը գտա, բայց ես քեզի կսեմ, որ եթե Անիկա էլ քեզի մոռանա, ես քեզ բնավ պետք է չմոռանամ. Այ ես քեզ իմ ձեռքերից մեջ նկարագրեցի, քո պարիսկները միշտ եմ արժելս եմ. Եսայի մարգարեության 49-րդ գլուխ 15-16-րդ խոսքեր. Այսինքն Աստված անում է ամեն բան, որպեսզի դու միշտ հիշատակվես իր առաջ. Եվ հացի պատարակը հենց այդ նպատակը ուներ, բայց բերեք կանդադառնանք հացին. Աստված պահանջում էր այլուր. Մանր, մաղված, աղացված այլուր. Դա պետք է լիներ բարձր որակի. Դա պետք է ունենար խառնուրդ. Եվ այդ բարձր որակի այլուրով պետք է պատրաստվեր հացը, եւ այդ հացը պետք է դրվեր տերուշը առաջ. Դուք մի պատկերացրեք, ինչ բարդ ճանապարհներով էր այդ պրոցեսը կատարվում. Դուք պատկերացրեք, ինչ էր կատարվում. Այսինքն ծորենի հատիկը պիտի մեռներ. Ծորենի հատիկը պիտի մեռներ եւ իր մահը պիտի գա փթացությամբ. Եղել է դեպոր ոտքերդ որոշ ժամանակ չլվանաս, եւ հետո նասկիները տանես, ուզենաս պարկես քնես, որտեղ շատ հոգնած ես, ինձ զզվելի հոտ է գալիս քո ոտքերից, դու զզվում ես ինքդ քեզանից, եւ քո հոգնածությունը քեզ չի արտահայտում, որ այդ հոտերը քեզ հետ տանես անկողնուտ մեջ, բայց եթե որ դու հաղթարելով քո այս դժվարությունը դու լվանում ես քեզ, թեկուս մի քիչ կարճ կքնես, բայց գնում ես հանգիստ պարկում քնելը, որտեղ այդ հոտը, այդ զզվելի հոտը քո վրայից չի գալիս, դա կա բոլորի մոտ, բոլոր մարդիկ պետք է իրանց հիգենային հետևեն, բայց այստեղ դու որպես ծորենի հատիկ սկսում ես փթել, եւ քո փթացության հոտը զգում ես առաջինը դու, ու քեզ թվում է, որ ինչ-որ մեկի հոտն է, բայց դա քո հոտն է, դա մի գարշահոտություն է, որ սկսում է գալ քո վրայից. Եթե մենք նայում ենք առաջին կորինթացիս թղթին 15-րդ գլխին մոտավորապես 40-ից 44-րդ խոսքերը, ապա մենք նկատում ենք, որ գրված է, այսպես էլ մեռնների հարության ժամանակ ցավում է ապականացու հարությունը առնում անապականացու, ցավում է տկալությունով հարությունը առնում զորությունով, ցավում է անարգանքով հարությունը առնում փառքով, ցավում է շնչավոր մարմին հարությունը առնում հոգևոր մարմին. Եվ այսպես մենք նկատում ենք, որ գալիս է հարության պրոցեսը, հարության պրոցեսը 4 ֆակտորներով, առաջինը, որ դու սկսում ես փթել,
Երկրորդը, որ դու սկսում ես զգալ քո անուժությունը, որ դու անուժ ես, չունես այդ ուժը։ Երրորդը, որ դու անարգվում ես, որովհետև առանց անարգանքի չկա այդ մահը քո կյանքի մեջ։ Եվ չորրորդը, պարզագույն ձևով հասկանում ես, որ դու ինչ որ կարուսել ես, ոչինչ է։ Դա շնչավոր հասկացողություն է։ Եվ առաջին կողմից սխտի մեջ, երկրորդ գլխում գրված է, որ շնչավոր մարդը Աստծո հոգու բաները հասկանալ չի կարող։ Որովհետև նա այդ ամենը հիմարություն է սեպում։ Քանի անգամ ես դու ավետարանը նկարտացել ու նկատել ես, որ այդ ամենը հիմարություն է։ Հենց ավետարանի գրվածքը։ Եվ Պողոս առաքյալը ներկայացնում է այսպես. Որ մենք կարոսում ենք Հիսուս Քրիստոս հույների համար հիմարություն, հրեաների համար գայթակղություն։ Իրական ավետարանը դա հիմարություն է մարդկանց համար։ Իրական ավետարանը գայթակղեցնում է սուտ հավատացյալներին։ Այդ մեծ կազմակերպությունները գայթակղեցնում է իրական ավետարանը։ Նրանք ծաղրում են, հայհոյում են այդ ամենը։ Իրական ավետարանի կյանքը, որ մարդը պիտի ապրի, նա ծաղրված ու անարգված է բոլոր հասարակության կողմն է։ Գրված է, որ բոլորի կողմն է ատելի կլինեք։ Դուք, եթե դու ատելի ես բոլորի կողմն է, ինչ որ բան այնպես չէ քո կյանքի մեջ։ Ինչու՞։ Եթե քո ուսուցչին Քրիստոսին ատեցին, բայց ինչու՞ պիտի սիրեն, որ հիմա դառնան Քրիստոսի կյանքում, որպես ծորենի հատիկ նա ասեց, եթե ծորենի հատիկը չմեռնի, պտուղ չի բերի։ Իսկ եթե բերնի, շատ պատուղ պտուղ կբերի։ Ով ես դու քո կյանքի մեջ ծորենի հատիկ որպես, դու հասկանում ես ինչ է կատարվում, եւ դու մեռար, պտուղ բերեցիր եւ ահա քեզ հնձեր են, դու հասկանում ես ինչպես պետքա դու մանր մասերի բաժանում ես երկու քարերի արանքում, այն երկնաքարերը, որոնց կենտրոնից լցում են ծորենը, որպեսի ծորենը երկու քարերի անկում մանր մասերի բաժանվի։ Մենք ասում ենք հացի պատարակ դնենք դերուջ առաջ, լավ արեք, դրեք։ Այդ դրեք այդ պատարակով, ասում մեկ դնի։ Բայց որպեսի դու դառնաս հացի պատարակ Աստծո առաջ, որպեսի դու դառնաս հացի պատարակ Աստծո առաջ, դու պետք է այդ process-ը անցնես, նախ պիտի մեռնես։ Երկրորդը դրանից հետո դու պետք է թույլ տաս, որպեսի այդ անարգանքը գա քո կյանքի մեջ, եւ այդ երկու քարերի արանքին, որտեղ դու տեղ չունես, ուրիշ ընտրություն չունես, դու ընկեր ես այդտեղ, պետք է այդ քարերը քեզ մանրացնեն, փոշիացնեն, դու պետք է մանրակույն փոշի դառնաս։ Որպեսի թագավորի համար, երկնային թագավորի համար, որպեսի արարիչ Աստծո համար, որպեսի Քրիստոս Աստծո դրած մեծության արամար, դու դառնաս հացի պատարակ։ Ինչպես ինքներ, ես եմ երկնքից իշած հացը, դու ես։ Բավոս պետք է հազդառնաս այդ այդ փշուր լինելով, մանր փոշի հետքներ դառնալով։ Եվ հետո մենք նկատում ենք, որ այդ փոշի հատիկները ամբողջը պիտի խառնվեն ջրով, որ է Աստծո խոսքը։ Մանրակրկի, քո ամեն մի հյուլեի մեջ սկսում է մտնել Աստծո խոսքը։ Քանի բջիջ ունես, քանի հյուլե ունես, ինչից ես բաղկացած դու, դու ներ ես ծծվում Աստծո խոսքով։ Եվ չկա մի բան, որը կարողանա արգել քանդիսանա քեզ, հապա իշեք Եղիային, կարմրոց սարի վրա, հապա իշեք ինչ արես, Զոասեղանը, նա Զոասեղանը սարքեց, այսինքն վերանորոգեց Զոասեղանը։ Հետո Զոասեղանի շորշկոմը ինքը փոսփորեց, հետո 12 դույլ ջուր լսեց Զոյի, ասենք փայտերի ու Զոասեղանի վրա, եւ գրված է, որ այդ փոսը ամբողջովին ջրով ծածկվեց, դու պիտի ծածկվես ջրով։ Դու պետք է քեզ առանձնացես այս աշխարհի ջրով, ինչ աշխարհակում ջուր, Աստծո խոսք, Աստծո խոսքով առանձնանաս այս աշխարհից, Աստծո խոսքով, Աստծո խոսքը պիտի ներծծվի քո մեջը, քո մեջը։ Դու ես երկնքից իջած հացը, համաձայն եմ դու ես, բայց ինչպեսին ես դու, մահացած, անարգված, որ է քո փոշիացումը, եւ Աստծո խոսքի հետ շահախված։ Այդքանը բավարար չէ, դու դառել ես խմոր, լավ խմոր ես դու, ընդդիր է, ամեն բան շատ լավ է, քեզ պետք չէ, որ դու թթվես, որովհետեւ այնտեղ խմոր գոյություն չունի, այնտեղ կա անխմորություն, եւ դու որպես խմոր անխմորված, հանկարծ պետքա պատրաստի հաց դառնաս, ինչպես մի բան պակասում է քո կյանքից, մի բան, դա է կրակի փորձությունը, եւ դու պիտի մտնես այդ կրակի մեջ, դու պիտի մտնես այդ կրակի մեջ, դա պարտադիր երևույթ է։
Եթե դու կրակի մեջ չմտնես, դու որպես հաճ չես պատրաստվելու։ Չի լինելու դա։ Ու երբ որ դու ասում ես այդ կրակի փորձությունները, եւ դու պատրաստվում ես որպես հաց, որը պետք է աստծո արջև իր անուշահորտություն ունենա ու հիշացնի շատ բազում ժողովուրդների մասին, որպեսզի նրանք փրկագործվեն, այդ ժամանակ է որ դու հացի պատարակ ես Տերոջ առաջ։ Դու հացի պատարակ ես Տերոջ առաջ։ Հիմա ստեղ կմնենք։ Մենք այնտեղ միտք էինք թողել։ Մենք ասացինք, որ այդ ժողովուրդները մերժեցին տանտիրոջը, նրան մերժեցին եւ ասացին, չեն գալիս քոնտրիկին։ Ինչու՞։ Առաջին կորինթացի 10-րդ գլխի մեջ գրված է, չգիտեք, որ նրանք, ովքեր որ զոհասեղանից օգտվում են, զոհասեղանի մասնակից են։ Չգիտեք, որ ովքեր որ խմում են գավաթը, նրանք այդ երկրպագությանը այդ պրոցեսին մասնակից են։ Եվ Տեր ասեց, չեն կարող խմել երկու գավաթ, չեն կարող Աստծո Տերոջը եւ չեն կարող ուզնաչիտ Դևի գավաթը խմել։ Չեն կարող։ Որովհետեւ հենց այդ գավաթը դուք խմեցիք, դուք մասնակից եք այդ պրոցեսին։ Բանից պարզվում է այս մարդիկ, ովքեր որ հրավիրվել էին, նրանք այսքան գաղտնիքը հասկանում էին։ Նրանք հասկանում էին, որ եթե գան այդ տան Տիրոջը, վերցնեն նրա հացը ուտեն, նրանք պիտի մասնակից լինեն նրա կյանքին։ Նրանք հասկանում էին, որ ինքը գան այդ տան Տիրոջը, նրա գավաթը վերցնեն ու խմեն, նրանք պետք է նրա կյանքին մասնակից լինեն։ Նրանք հասկանում էին դրա բարդ կյանքը, նրանք հասկանում էին դրա դաժան կյանքը, նրանք հասկանում էին դրա անկոտրում, անփոփոխ կյանքը, նրանք դա հասկանում էին, որի պատճառով են մերժեցին նրան։ Ահա գաղտնիքը 33-րդ խոսքի, 14-րդ գլխի հոգասամետարանի, որտեղ գրված է, դրա համար ասում եմ ձեզ, ով որ չմերժի, չուրանա այն ամենը, ինչ ինքը ունի, չի կարող իմ աշակերտս լինել։ Բայց ի՞նչն է պատճառը, որ կուղիները, կաղերը, այդ խեղանթամները ու մյուսները պիտի գային ու վայելեին այդ ամենը։ Ուշադիր լսեք, նրանք այն մարդիկ են, որոնք կյանքում ամեն բան կորցրել են։ Նրանք արդեն կորցրել են այդ ամենը։ Նրանք մարդկային փառք չունեն։ Մարդկային փառքը հեռացնում է մարդուն Աստծուց։ Նրանց համար հեշտ էր Աստծո փառքը ընդունել։ Իսկ այն մարդիկ, որոնք մարդկային փառք ունեն, այդ անձնավորությունների համար շատ դժվար է, երբ որ իրենց Աստված կանչում է իրա փառքին։ Քրիստոս ասեց, ինչպես կարող եք դուք ինձ հավատալ, երբ որ իրարից փառք եք ընտրում։ Դուք իրարից փառք եք ընտրում, դուք ինչպես կարող եք ինձ հավատալ։ Որպեսզի մարդը հավատա Տերոջը, նա պետք է մարդկային փառքը ուրանա։ Եվ ստեղ մենք նկատում ենք, որ Քրիստոսը սրամասին էր ասում, որ այդ մարդիկ ընկալում էին, որ եթե իրենք գալիս են Աստծո մոտ, ապա այդ պրոցեսը իրանց հետ կկատարվի։ Եթե իրենք գալիս են Աստծո մոտ, ապա այդքան դաժան ճանապարհ իրանք պիտի անցնեն։ Արդյոք դու համաձայն ես այս ամենին։ Արդյոք դու հասկանում ես, որ Աստված քեզ կանչել է այդ հզոր կյանքին։ Արդյոք հասկանում ես քո կանչվածությունը ու քո ընտրվածությունը այդ հարցում։ Թող Աստված օգնի ամենքիս, որպես ինքանենք սա։ Իմ սիրելի բարեկամ, խոսքը շատ տեղին է։ Այսօր մարդկանց թվում է, որ Խաչի քարոշությունը, Ավետարանի քարոշությունը, Քրիստոսի անվան տարածվելը, դա ինչ-որ հեքիաթային, ինչ-որ մի առասպելական դիրքից է, բայց դա այդպես չէ։ Դա բնական կյանք է, դա բնականոն ընթացք է, եւ դա այսօր նույնն է, ոնց որ սրանից 2000 տարի առաջ։ Նույնը։ Հանկարծ չմտածենք, որ ինչ որ կատարվում էր Քրիստոսի հետ, այսօր, ասենք այդ բաները չի կատարվի։ Իրական քրիստոնյաների հետ այդ բանը կատարվում է եւ իրական քրիստոնյաները այդ ճանապարհը անցնում են։ Բայց եթե դու անցել ես Փափկասում մի կյանքի, որի մասին գրված է, որ նրանք, ովքեր Աստված պաշտության կերպարանքը ունեն, բայց անոր զորությունը ուրացած են, դու մտածի ուր ես գնում դու։ Դու մտածի ո՞ր ճանապարհի մեջ ես դու։ Դու մտածի, թե արդյոք ինչ կպատասխանես Աստծուն, երբ որ այսօր քեզանից հոգիդ վերցվի։ Երբ որ Աստված քեզ ասի արի ինձ մոտ, ու դու հաշիվ պիտի տաս Տերոջը։ Ես չեմ ուզում, որ դու վախենաս,
բայց ուզում եմ որ աստու երկյուղը քո մեջ տարածվի։ Ես չեմ ուզում որ դու վախենաս, բայց ուզում եմ հասկանաս թե ինչքան ակտուալ է այս խոսքը եւ այսօրվա արդիականությունը խիստ կարիք ունի այս խոսքի։ Թողտերը օգնի քեզ, թողտերը պատրաստի քեզ, թողտերը պաշտպանի քեզ, թողտերը հաստատի քեզ։ Քո իսկ սեփական հոգեոր ընտրությունում Հիսուս Քրիստոսյանունով։ Ամեն։ Ամեն։ Խաղաղություն քո տանը։